նախագծի համար շտապ գումար է հարկավոր։ Իմ ձայնով և իմ անունից այսպիսի հաղորդագրություն էր Telegram սոցիալական կայքի միջոցով ուղարկվել համացանցի իմ ընկերներին։ Համացանցում շրջանառվում է խարդախության նոր տեսակ, երբ զեղծարարները արհեստական բանականության միջոցով փոխելով մարդու ձայնը գումար են խնդրում նրա ընկերներից։ Թիրախավորված են հատկապես Telegram և Facebook ցանցերը։ Զեղծարարները կարող են ինչպես ձայնային հաղորդագրություններ ուղարկել, այնպես էլ կատարել տեսազանգեր, արհեստական բանականության միջոցով փոխված ոչ միայն ձայնով, այլև տեսքով։ Ինչպես ասում են, եթե տեղեկացված ես, ապա պաշտպանված ես։ Հարգելի քաղաքացիներ, երբ համացանցային տիրույթում նույնիսկ ձեզ շատ մտերիմ մարդն է նման հաղորդագրությունների միջոցով գումար խնդրում, անմիջապես ստուգեք, կապ հաստատեք հետը, համոզվեք, որ իսկապես նա է։ Իսկ եթե այդուհանդերձ կասկածելի զանգից հետո հավատացել ու գումար եք փոխանցել, անմիջապես զանգահարեք 102։